Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Սիրելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի եթերում հոգևոր զրույցներ հաղորդաշարի մեկնություն հավելվածն է, որի ընթացքում ներկայացնում ենք Աստվածաշնչի առանձին գրքեր, դրանց առավել կարևոր հատվածների բացատրություններով։ Ձեզ հետ են արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը եւ Արա Սարգսակյան Նալչաջյանը։ Այսօր կխոսենք Սուրբ Պողոս առաքյալի Հռոմեացիներին ուղղված թղթի 15-րդ գլխի մասին, որտեղից ընտրել ենք հետևյալ բնաբանը. Ընդունեցեք միմյանց, ինչպես որ Քրիստոս ընդունեց ձեզ իբարս Աստծո։ Օրհնյա Տեր Հայր։ Աստված օրհնի։ Տեր Հայր, նախորդ 14-րդ գլխում Սուրբ Պողոս առաքյալը խոսելով այն մասին, որ քրիստոնյաները չպետք է գայթակղեցնեն իրենց եղբայրներին, իրենց արարքներով եւ աշխատեն հոգևոր առումով օգտակար լինել նրանց, շարունակում է այս միտքը նաև 15-րդ գլխում, այսպես է ասում նա. Մենք, որ ուժեղ ենք հավատի մեջ, պարտավոր ենք թույլերի տկարությունը տանել եւ միայն մեզ համար հաճելի չլինել, այլ մեզնից յուրաքանչյուր ոք թող ընկերոջը հաճելի լինի ի շինություն բարի գործերի, քանզի Քրիստոս էլ ոչ թե միայն իրեն հաճելի եղավ, այլ ինչպես եւ գրված է, քեզ նախատողների նախատինքներն իմ վրա ընկան։ Ուրեմն ինչ որ գրվեց, որ մենք սովորենք, որպեսի համբերությամբ եւ գրքերի պարգեված մխիթարությամբ հույսը ընդունենք։ Եվ թող համբերության եւ ամենայն մխիթարության Աստվածը ձեզ շնորհ տա, որ դուք համախոհ լինեք միմյանց ըստ Հիսուս Քրիստոսի, որպեսի միասիրտ ու միաբերան փառավորեք Աստծուն, մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հորը։ Սկսելով դիմացինի հոգևոր կարիքների հանդեպ ուշադիր լինելու այս մտքից, նրանց հոգևորապես օգնելու մտքից, առաքյալը աստվածաբանական խորը եզրակացությունների է հանգում այնուհետև, արարչաբանական եզրահանգումների կարելի ասել։ Նախ ուրեմն առաջին մտքի մասին, միմյանց օգնելու։ Ինչու այս միտքը հայտնելով առաքյալը Քրիստոսի օրինակն է բերում եւ արդյոք հնարավոր է քրիստոնյա մարդու համար այդ աստիճան նմանվել Քրիստոսին, որ, ասենք, սեփական կյանքով կարծես թե վերարտադրել նրա կյանքի օրինակը։ Նախ այստեղ այս հարցի պատասխանը կամ բանալին հենց Պողոս առաքյալի խոսքում է, որ ասում է եւ թող համբերության եւ ամենայն մխիթարության Աստվածը ձեզ շնորհ տա, որպեսզի կարողանաք այդ ամեն ինչը գործել։ Համբերության եւ ամենայն մխիթարության Աստված։ Երկու կարևորագույն բառեր են, որոնք բնութագրում են ընդհանրապես Աստծո եւ մարդու փոխհարաբերությունը եւ նաեւ տալիս են մեզ համար լուծում, թե ինչպիսին պետք է լինենք մենք մեր մարդկային փոխհարաբերությունների մեջ։ Նախ մենք պետք է համբերող լինենք, երկայնամիտ պետք է լինենք մարդկանց նկատմամբ։ Ընդհանրապես ամեն ինչում քրիստոնյան պետք է համբերող լինի, որովհետեւ ամեն բան ունի իր աճի ժամանակը, իր պտղաբերության ժամանակը։ Մենք օրինակ երբ երեխա ենք մեծացնում, չենք կարող անմիջապես երեխայից պահանջել կատարյալ միտք։ Մենք համբերում ենք եւ երեխայի լացին, եւ երեխայի քմհաճույքներին, եւ երեխայի տկարություններին, ամեն ինչի համբերում ենք, որովհետեւ գիտենք, որ ժամանակի ընթացքում նա պետք է աճի, եւ նաեւ հույս ունենք, որ այդ երեխան միգուցե մեզանից ավելի մեծը պետք է լինի։ Պատկերացեք մոտարապես այդպիսի վերաբերմունք էլ պետք է լինի նրանց նկատմամբ, ովքեր դեռ հավատքի մեջ տկար են կամ այսպես հավատքի երեխայության շրջանն են ապրում։ Գալու է երիտասարդության շրջանը, հասունության, կատարյալ, այսպես ասած, հասակի շրջանը, եւ ով գիտի այդ մարդը ինչ է լինելու։ Մարդու առաջի օրով ոչինչ չի չափվում։ Մարդիկ ունեն տարբեր արագություններ զարգացման, հոգեվորի ընկալման, տարբեր խորություններ ունեն եւ որևէ մեկը չի կարող խոսել մարդու ելքի մասին եւ Պողոս առաքյալը մեզ խորհուրդ է տալիս համբերությամբ վերաբերվել։ Այսինքն ընդհանրապես ամեն ինչի մեջ ունենալ համբերություն եւ ասեմ որևէ ընդհանրապես առաքինություն մարդ հնարավոր չէ որ իրագործի, եթե ինքը չունի համբերություն։ Որևէ բան սիրո մեջ պիտի համբերող լինես։ Դա ամենամեծ աստվածային առաքինությունն է։ Հնարավոր է ունենալ սեր առանց համբերության, բացարձակ անիմաստ բան կդառնա։ Հույս։ Հնարավոր է հույսը պատկերացնել առանց համբերության։ Մեծ համբերություն պետք է ունենաս, եթե դու փրկաբանական հույս ունես։ Հնարավոր է հավատքը առանց համբերության պատկերացնել։ Բացարձակ դու հավատքի ոչ մի գործ չես կարող անել, եթե դու չունենաս համբերություն, տեսնեք թե համբերությունը ոնց է շահկապված բոլոր բաների հետ։ Համբերությամբ
դու կարող ես ամեն ինչ հաղթել եւ լուծել ըստ էության ցանկացած հարց, բայց պարզապես համբերելու մասին չի ասում։ Համբերությունը իսկապես բերի եւ պարարթող է, նաեւ մեզ հրավիրում է Աստված հաճելի լինել։ Իսկ այդ հաճելի լինելը հենց մխիթարելու խորհրդի մեջ է։ Աստված ուրեմն համբերության եւ ամենայն մխիթարության, այսինքն մենք ոչ միայն պետք է համբերող լինենք, այսինքն պարարթող ունենանք քրիստոնեական առաքինությունների համար, այլ նաեւ ակտիվորեն պետք է մխիթարենք, քաջալերենք, հուսադրենք, օգնենք, նպաստենք, որպեսզի նրանք իրենց հոգեվոր կյանքի մեջ աճ ցուցաբերեն։ Սա նշանակում է, որ մենք ոչ թե пассив համբերողի կամ դիտորդի դերում պետք է լինենք, այլ այդ հոգևոր դաշտը ակտիվ մշակողների այդ մշակի դերում պետք է լինենք։ Սա է Աստված մեզանից պահանջում եւ նախ եւ առաջ իր օրինակով ինքը եկավ եւ դա արեց։ Ինքը եկավ եւ մեզ համար հաճելի դարձավ։ Ոչ թե արեց այն ինչը որ իրեն հաճելի էր, այլ մտավ մեր մարդկային տկարության մեջ, մտավ մեր մարդկային տառապանքների մեջ եւ այդ տառապանքները իր վրա վերցրեց եւ ցույց տվեց թե որն է քրիստոնեական ճանապարհի իսկությունը, ինչ է նշանակում այդ ճանապարհով գնալ, ինչ է նշանակում քրիստոսանման լինել։ Դա նախ եւ առաջ նշանակում է քո խաչը վերցնել։ Դա նախ եւ առաջ նշանակում է չարչարանակից լինել Քրիստոսին, ընթառաջ գնալ չարչարանքների։ Բայց երբ մենք խոսում ենք այս չարչարանքների մասին, պետք չէ մտածել, որ սրանք մի սարսափելի եւ անտանելի բաներ են։ Ինչպես մենք պետք է դիմանանք այդ չարչարանքներին եւ ընդհանրապես ինչու ձգտենք այդ չարչարանքների, որովհետեւ այդ չարչարանքների յետևում կա աներևակայելի հոգեվոր ազատություն։ Դա շատ մեծ գին ունի։ Կա աներևակայելի հոգեվոր խաղաղություն։ Եթե մենք պատրաստ չենք մտնելու չարչարանքների մեջ, ուրեմն մենք չպետք է ակնկալենք, որ մենք իսկապես կարող ենք քրիստոնեական խաղաղության հասնել, կամ քրիստոնեական ազատության հասնել, կամ սիրո հասնել։ Դրա ճանապարհը իսկապես Քրիստոսին չարչարանակից լինելն է։ Իսկ արդյոք հնարավոր է Տեր այր այնպես հաճելի լինել այլոց, ինչպես Քրիստոս, չէ՞ որ Քրիստոսի կյանքը հենց միայն այդպիսի բաներից էր բաղկացած, Աստծո խոսքի քարոզությամբ սպասավորելու մարդկանց եւ բժշկություններով սպասավորելու մարդկանց եւ զանազան բարություններով ու լավություններով սպասավորելու մարդկանց, ոչ միայն Աստծուն ծառայելու, այլև մարդկանց ծառայելու միջոցով Աստծուն ծառայելու։ Եվ այնպիսի օրինակ ու Քրիստոսի օրինակ երկրավոր կյանքից, որ նա իր աշակերտների հետ հաց ուտելու ժամանակ անգամ չէր կարողանում գտնել, որովհետև պետք է գնար իր այդ հոգևոր գործերը իրականացնելու եւ մարդկանց ծառայելու, նրանց հաճելի լինելու։ Նա Քրիստոսն էր, նրա ամբողջ կյանքը այսպիսի բաներից էր բաղկացած։ Մեզ համար արդյոք հնարավոր է նման կարգի, նման աստիճանի հաճելի լինել այլոց, ապրել ոչ թե սեփական կյանքով, շահերով, այլ այլոց կյանքով, այլոց շահերով, այլոց համար։ Քրիստոս ասում է, որ ինձանից ավելի մեծ գործեր եք դուք գործելու։ Սա ասում է Աստված։ Եվ շատ սուրբերի կյանքում դա իսկապես ապացուցվեց։ Նրանք զարմանահրաշ գործեր գործեցին։ Եվ իսկապես Քրիստոսից հետո նայեք առաքյալները ինչ գործեր ծավալեցին։ Մեկ Պողոս առաքյալի կյանքը նայեք։ Այսինքն ամբողջ հռոմեական կայսրությունը այդ մարդը երևի գրավեց մենակ կամ Պետրոս առաքյալի համագործակցությամբ։ Եվ այս գլուխը հենց իր քարոզչության նաև մասին է, իր սպասավորության մասին է, որ կոչված էր լինելու հեթանոսների առաքյալը, ուրեմն մենք տեսնում ենք, որ մարդը նույնպես աներևակայելի գործեր է գործում։ Բայց խնդիրը նմանակման մեջ չէ, նմանակումները դրանք սարսափելի վատ բաներ են։ Չի ասում Քրիստոս նմանակեք, ասում է Քրիստոսանման եղեք։ Սրանք տարբեր բաներ են։ Մենք երբ որ ասում ենք, որ մենք քրիստոնյաներ ենք, գիտեք ինչ է նշանակում դա։ Որ մենք եղբայրներն ենք Քրիստոսի։ Եվ եղբայրը ունի նմանություն, նույնը չէ, բայց շատ հարազատ նմանություն ունի։ Եվ դա նշանակում է, որ մենք ունենք մեկ երկնավոր հայր։ Քրիստոսի պարագային նա իր հայրն էր բնությամբ, բայց մեր պարագային ինքը մեր հայրն էր ըստ շնորհի։ Մենք Քրիստոսի եղբայրներն ենք, որովհետև նույն ավազանից ենք ծնվում, որովհետև այդ ավազանը խորհուրդն է Քրիստոսի մահվան եւ հարության։ Այսինքն մգրտվելով մենք մտնում ենք նրա մահվան մեջ խորհրդականորեն, ոչ թե բառիս բուն ռեալիստական վիճակով, այլ խորհրդականորեն, բայց այդ խորհրդականորեն ասվածն չի նշանակում, որ դա ռեալ չէ։ Դա խորհուրդ է։
Հիմա ինչպես օրինակ, երբ մենք հաղորդություն ենք ստանում, մենք հացն ու գինին համարում ենք, որ խորհրդականորեն վերածվել է ոչ թե կարծեցյալ, այլ իրական Քրիստոսի մարմնի եւ արյան, պահպանելով իր համային հատկությունները, որպեսզի դա հաճելի լինի մեր մարդկային զգայարաններին։ Դա էապես եւ իսկապես վերածվել է Քրիստոսի մահվան եւ մարմնի եւ արյան։ Սա նաեւ նշանակում է, որ Մկրտության խորհրդի ժամանակ ոչ թե մենք ձևականորեն, այլ իրապես, եթե մենք հոգով ենք դրան մոտեցել, մտնում ենք Քրիստոսի մահվան մեջ եւ նրա հետ հարություն առնում։ Սա պարզապես իմիտացիա չէ այդ խորհուրդը, այլ էական ներածում է այդ հոգեվոր իրողությունների մեջ։ Իրակություն է դա, հոգեվոր եզրով արտահայտած։ Իհարկե։ Հիմա հասկանանք ինչ է նշանակում այս պատգամի մեջ Քրիստոսանմանությունը։ Ինչ է նշանակում, բանալին որն է։ Շատ պարզ է, ասում է ոչ թե իմ կամքը, այլ քո կամքը թող լինի, Հայր Քրիստոս։ Այսինքն դրանով ինքը ցույց է տալիս, որ ոչ թե ինչ որ մի մարդկային կամք է ինքը կիրառում, կատարելով իր փրկագործ տնօրինությունները, այլ աստվածային կամքն է իրագործում։ Ոչ թե մարդկային ես է առաջ դնում, այլ աստվածային կամքն է այս աշխարհում իրագործում։ Դրա համար եթե մենք մեր փոխհարաբերությունների մեջ ոչ թե մեր եսը առաջ քշենք, մեր գոռոզությունը, մեր հպարտությունը, այլ կատարենք իսկապես Աստծո կամքը եւ մտածենք իսկ Աստծո կամքը ինչն է, թե ինչն է բարին, հաճելին, մեր եղբոր համար, որն է հոգեվոր օգտակարությունը մեր եղբոր համար։ Նախ դրա մասին մտածենք, ապա մենք լիուլի այս պատվիրանը իրագործած կլինենք։ Այստեղ կոչ է մեզ, ինչպես Քրիստոսի կյանքում դրվեց այդ անանձնականության, անեսականության, այդ բարձրագույն սիրո խորհուրդը, Աստված մեզ ուսուցանում է Պողոս առաքյալի միջոցով մեր կյանքում նույնպես դնել այդ բարձրագույն անձնուրացությունը, անեսականությունը, մեր կամքը առաջ չքշել, այլ հասկանալ, թե որն է Աստծո կամքը եւ խոնարհվել եղբոր առաջ, որտեվ դա նաեւ Աստծո կամքի իրագործումն է։ Գիտեք, մարդկային կյանքի երևի պրոբլեմների, դժբախտությունների 99%-ը գլուծվեր, եթե մարդիկ իրենց եսը առաջ չքշեին, եթե մարդիկ իրենց հպարտությունը չկերակրեին։ Գիտեք, ասենք օրինակ, շատ հաճախ նայում ես, ասենք թե մարդիկ ինչ են անում, ինչ շենքեր են կառուցում կամ ինչ որ չգիտեմ գործեր եւ այլն, ինչ որ հարուստ, կարող մարդիկ, որոնց ձեռքերին կուտակված է ինչ որ հսկայական կապիտալներ, բայց դու տեսնում ես, որ այդ ամեն ինչի յետևում սեփական եսը կերակրելն էր։ Ու դու տեսնում ես, ինչ կլիներ մարդկության վիճակը, եթե այդ մարդիկ չառաջնորդվեին դրանով, այլ առաջնորդվեին մաքուր քրիստոնեական սկզբունքներով։ Երբ այսօր աշխարհում սով չէր լինի, երբ այսօր աշխարհում պատերազմ չէր լինի, թշվառություն չէր լինի, եթե մարդիկ մի կողմ դնեին իրենց ճղճիմ եսը կերակրելը եւ իսկապես հանրօգուտ շահի մասին մտածեին, աղքատի մասին մտածեին, տնանքի մասին մտածեին եւ փորձեին այդ աստվածային սիրո այս պատգամը քրիստոսանմանությունը իրենց կյանքում իրագործել։ Տերայր, նա Քրիստոսն էր, Աստծո որդին, բացառիկ մեկը ամբողջ մարդկության պատմության ընթացքում։ Եվ սա էլ Պողոս առաքյալն է, դարձյալ բացառիկ մի անձնավորություն առասարակ մարդկության պատմության ընթացքում։ Մենք, եթե այսպես ընդունենք, ինչպես առաքյալն է ասում, մենք որ ուժեղ ենք հավատի մեջ, ինքներս մեզ, այսինքն հավատի մեջ ուժեղ համարենք, արդյոք այդ գոռոզամտության սինդրոմով տառապած չենք լինի եւ մեր եսը առաջ տարած չենք լինի, մեր անձը բարձրացրած չենք լինի եւ կարծենք, թե մենք ուժեղ ենք, ուրիշին էլ պետք է հոգեվորապես օգնենք։ Բայց Պողոս առաքյալը նամակ էր գրում, այս թուղթը ուղղված է հռոմեացիներին, այսինքն ուզում եմ ասել, որ այս թուղթը ուղղված է Հռոմի քրիստոնյաներին, որոնք հայտնի էին իրենց հավատքով եւ շատ հաճախ նրանց դիմում է որպես սուրբեր, սուրբերիդ, որ բնակվում եք այստեղ, սուրբերի հաղորդություն ենք անվանում, չէ՞ դա, այսինքն ուզում եմ ասել, որ բնականաբար Պողոս առաքյալը այստեղ դիմում է այն անձանց, ովքեր արդեն հոգևոր սպասավորության մեջ կամ հոգևոր կյանքի մեջ ունեին որոշակի խորություն եւ նրանք կարող էին նպաստավոր լինել ուրիշներին։ Բայց այս խոսքը վերաբերում է բոլոր նրանց, ովքեր ինչ որ մի բան գիտեն եւ ինչ որ մի բան իրենց կյանքում իրագործել են եւ կարող են դրանով օգտակար լինել։ Հոգևոր գիտելիքը դա մեծ զորություն է, մեծ ուժ է։
Նույնիսկ դա վերաբերում է բոլոր քրիստոնյաներին, որտեղ եթե Աստված քեզ հավատք տվել է արդեն դու մեծ զորություն ունես, մեծ պարգև ունես Աստծուց ստացել, շատ ուժեղ մարդ ես։ Անկախ նրանից թե որքանով ես ուժեղ եւ տկար քո հավատքի մեջ, որովհետեւ հավատք ունեցող մարդը իսկապես մեծ ուժ եւ զորություն ունի։ Եվ ինքը պարտավոր է դրանից մաս եւ բաժին հանել ուրիշներին, որովհետև դա է նշանակում ըստ հավատքի ապրել, պարտավոր է իր հարաբերությունների մեջ ցույց տալ իր հավատքը եւ նաեւ ստուգել, որովհետև սա նաեւ փորձություն է քրիստոնյաների համար, ստուգում է ճիշտ ենք անում մենք մեր հոգեվոր պաշտամունքի մեջ ինչ որ բան, թե սխալվում ենք, այսինքն աղքատներին, տնանքներին օգնելը, համբերություն ունենալը, նրանց ոտքի կանգնեցնելը եւ այլն իսկապես լավ առումով փորձություն է բոլոր քրիստոնյաների համար։ Անկախ նրանից թե հավատքի ինչ չափ եւ ինչ խորություն ունես։ Էնպես որ ես կարծում եմ, որ ամեն մարդ կարող է օգնության հասնել ուրիշներին եւ ամեն մարդ իր չափի մեջ կարող է քրիստոսանման լինել։ Աստված անհնարին բան մեզանից չի պահանջում, բայց դու ամեն ինչի մեջ կարող ես շարունակ նեղ սրտել։ Ինքդ քո նկատմամբ, քո հավատքի նկատմամբ, քո ունեցածի նկատմամբ, քո կյանքի նկատմամբ, ժողովրդիդ նկատմամբ անընդհատ թնգթնկալ եւ նեղ սրտել։ Սա մեջ քրիստոնեություն չկա։ Դու քո չափի մեջ կարող ես լիարժեք կերպով այդ քրիստոսանմանությունը իրագործել։ Եթե ձգտում ես դրան եւ ճիշտ ես հասկացել Սուրբ Գրքի եւ Ավետարանի իմաստը, ուրشادիր պետք է կարդանք Սուրբ Գիրքը։ Ուրشادիր պետք է կարդանք եւ տեսնենք, որ Աստված ինչ չափանիշներ է դնում մեզ համար հոգեվոր կյանքի իրագործման, կան էական պայմաններ, եթե մենք այդ էական պայմանները չենք իրագործում, ապա դա ցուցադրական մի քրիստոնեության մասին ենք մենք խոսում, որ միայն ձևի մեջ է, բայց խորք եւ բովանդակություն չունի։ Որպեսզի այն խորք եւ բովանդակություն ունենա, մենք պատրաստ պետք է լինենք կրելու ինչ որ չարչարանքներ եւ տառապանքներ։ Դրանք անչափ օգտակար են մեզ համար, որովհետեւ դրանք բացում են հոգեվոր կյանքի այդ ամբողջ գանձարանը մեր առջև։ Ամեն բան մենք կարող ենք ստանալ, եթե մենք պատրաստ ենք համբերելու չարչարանքների եւ տառապանքների։ Դեր այդ համբերության մասին դուք ասացիք արդեն, այսինքն այն խոսքերից մեկը, որ գործածում էր այս հատվածում առաքյալը, եւ մյուս խոսքն էլ մխիթարությունն էր, որ առաքյալը դարձյալ գործածում է։ Ուրեմն այստեղ խոսում է գրքերի ապարգևած մխիթարության մասին եւ Աստծուն էլ կոչում է մխիթարության Աստված։ Ինչու է մխիթարության մասին առասարակ առաքյալը շեշտում։ Միթե նա ապրիորի կերպով ենթադրում է, թե այն մարդիկ, ում ուղղված էր խոսքը կամ դրանց շրջապատի մարդիկ անպայմանորեն սքո ինչ որ հանգամանք ունեն, որ մխիթարության կարիք էլ ունենան, թե գուցե մխիթարություն բառը այլ երանգներ եւս ունի։ Անշուշտ ունի այլ երանգներ, ինչ է նշանակում, միայն սքո մեջ եղածներին չեն մխիթարում եւ ինքը Սուրբ Հոգին հենց կոչվում է մխիթարիչ, դա Աստծո անուններից մեկն է եւ ինքը հայտնվում է մեզ որպես շարունակական մխիթարություն։ Այսինքն եկեղեցու գոյությունը աշխարհի վրա ամենամեծ մխիթարությունն է, որտեղ Իրենեոսը ասում է, որ այնտեղ, ուր Աստծո Սուրբ Հոգին է, այնտեղ Քրիստոսի եկեղեցին է, եւ այնտեղ, ուր Քրիստոսի եկեղեցին է, այնտեղ Աստծո Սուրբ Հոգին է։ Եկեղեցին դա ներկայությունն է Սուրբ Հոգու, մշտական, մխիթարիչ հոգ։ Այո, եւ հետեւաբար այսպես հիմնական գործառույթը հոգեվոր մխիթարությունն է, որտեղ այդ մխիթարության կարիքը մարդիկ ամեն ինչի մեջ ունեն, ոչ միայն վշտերի եւ ուղակի տառապանքների մեջ, այլ ընդհանրապես դա հոգեվոր կյանքի քաջալերանք է, հոգեվոր կյանքի զորակցությունն է, այդ մխիթարությունը ինքն ունի ամենատարբեր երանգներ, դա Աստծո կենթանի եւ անմիջական համագործակցությունն է։ Մխիթարիչը նաեւ ով անընդհատ քո հետ է, որտեվ հեռավորության վրա չես մխիթարում, դա արդեն մխիթարություն չէ, ինքը անմիջապես քո հետ է, քեզ գրկած տանում է, երբ որ դու հոգնում ես, երբ որ դու քնում ես, քեզ պահպանում է, երբ որ տկար ես, քեզ զորացնում է, երբ որ տկար ես, քեզ քաջալերում է, որպեսզի դու ոտքի կանգնես, երբ որ հիվանդ ես, քեզ բժշկում է։ Սա է մխիթարությունը, միշտ քեզ հետ է։ Եվ հենց սա կարևորագույն բան է, որ Աստված մշտապես մեզ հետ է, որտեվ ինքը մխիթարիչ Աստված է։ Եվ սա է եղել Աստվածային խոստման իմաստը, որը տրված է 5 կտակարանի գրքերով։ Այսինքն այդ գրքերի մխիթարությունը, որը ասում է, դա ոչ թե պարզապես ինչ որ մխիթարության մասին գրված ճշմարտություններ են, այլ այդ Աստված
տարբեր եղանակներով ու տարբեր ձևերով հայտնվել է մարդկանց, տվել է կենթանի գիտելիք եւ վերջո տվել է շարունակական մխիթարության խոստում։ Այդ աստվածային հայտնությունները ասել են, որ գալու է մի ժամանակ, որ այս ամենը լինելու է ձեր անբաժան ուղեկիցը։ Եվ Պողոս առաքյալը արդեն կարող էր այդպես խոսել, մարդ, որը արդեն ստացել էր Սուրբ Հոգին, ինքը գիտեր արդեն թե Սուրբ Հոգու մխիթարությունը ինչ է նշանակում, եւ ինչ է նշանակում արդեն համբերության եւ ամենայն մխիթարության։ Այս ամենայնն էլ շատ կարեւոր բառ է, այսինքն ոչ թե մասնավոր մխիթարության, այլ լիակատար, ամբողջական մխիթարության Աստված։ Տերը եւ այդ ամենը առաքյալը ամբողջացնում է այն խոսքով, որ քրիստոնյաները համախոհ պետք է լինեն միմյանց ըստ Հիսուս Քրիստոսի եւ ասում է, որպեսի միասիրտ եւ միաբերան փառավորեք Աստծուն մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հորը։ Փաստորեն այն ամենը, ինչ արվում էր, մարդկային տարբեր ճակատագրերը իրենց նմանություններով եւ իրենց ընդհանուր քրիստոնեական ուղղվածություն ունենալու հորդորով, այս ամենով հանդերձ փաստորեն ծառայում էր մեկ հանգամանքի, նրան, որպեսի մարդիկ այսպես միասրտորեն փառավորեն Աստծուն։ Դա ինչ մի նպատակ է մարդկային կյանքի եւ եթե վերցնենք եզակի մեկ մարդկային կյանքի կտրվածքով եւ առհասարակ մարդկության ամբողջ կտրվածքով, ինչ նպատակի մասին է խոսքը։ Աստվածային շնորհի ուղակի ներգործությունն է մարդկային կյանքում, այդ շնորհի ներգործության հետևանքը արդեն մարդկային հավաքականության մեջ բերում է միախոհության, բերում է միասիրտ եւ միաբան լինելու։ Սա շատ կարեւոր է, որտեղ առանց դրա հնարավոր չէ պատկերացնել եկեղեցին, առանց դրա նաեւ հնարավոր չէ պատկերացնել մարդկային կյանքը։ Մարդկային կյանքը պետք է լինի ինչ որ համաձայնության շուրջ։ Եթե մարդիկ համաձայն չլինեն իրար հետ, մարդկային կյանքը կվերածվի մի կատարյալ գազանանոցի, բաց գազանանոցի, որտեղ մարդիկ իրար կոկորդ են կրծում։ Եվ շատ կարևոր է, որ ժողովուրդները իսկապես ունենան այդ համաձայնությունը իրար հետ, որի հետևում կանգնած է իսկապես աստվածային այդ շնորհի ներգործությունը, միախորհուրդ լինելու, միասիրտ եւ միաբան լինելու։ Տեսեք ինչ բանալիներ է տալիս։ Ինչ ասել է դա Տերը, ասենք աշխարհի մյուս ծայրում ապրող մի մարդ հանդիպի մեկի հետ եւ երկուսն էլ հաճույքով պարզեն, որ իրենք հիմնական հարցերում միանման են խորհում, նույն բաներն են խորհում, նույն նպատակներն ունեն, դա է նշանակում։ Միախորհուրդ լինել չի նշանակում խորհուրդներով բացարձակ նույնը լինել։ Բնականաբար դա հնարավոր չէ։ Միասիրտ լինել չի նշանակում սրտի նույն մաքրությունը ունենալ կամ նույն խորությունը ունենալ կամ միաբան լինել չի նշանակում բացառապես թութակի պես նույն բառերը կրկնել։ Միախորհուրդ լինել նշանակում է կարևորագույն խնդիրներում ունենալ նույն վեկտորը։ Օրինակ ասենք, եթե մենք ձգտում ենք սրբության, ասենք մեր մարդկային կյանքի մեջ դրված է սրբության վեկտորը, անկախ նրանից թե մենք ինչպես ենք իրագործում, ընկած ենք, ոտքի կանգնած ենք, ինչ արագությամբ ենք դա իրագործում, բայց երբ որ կա ուղենշած այդ վեկտորը, մենք համաձայնվել ենք այդ վեկտորի շուրջ, մենք միախորհուրդ ենք։ Միասիրտ ենք, եթե մենք մեր մարդկային բարձրագույն բաղձանքների մեջ նույնն ենք, այսինքն նույն վերաբերմունք ունենք աղքատի նկատմամբ, նույն համանման մոտեցումը ունենք հիվանդների նկատմամբ, այսինքն կարեկից ենք։ Այսինքն ինչ որ քրիստոնեական առաքինությունների շուրջ պայմանավորվել ենք, ունենք համաձայնություն։ Միաբան ենք, երբ մենք մեր խոսքի տերն ենք, չի նշանակում, որ բոլորս նույն խոսքն ենք ասում, բայց խոսքը հարգելը շատ կարևոր է։ Կներեք, չգցելը շատ կարևոր է։ Խոսքի արժեքը իմանալը շատ կարևոր է։ Սա միաբանություն է։ Նույնության մասին չէ խոսքը, բայց շատ կարևոր է, որ մենք ինչ որ խնդիրների շուրջ իրար հետ համաձայնված լինենք։ Հիմա ես հարց եմ տալիս, մենք ինչի շուրջ ենք համաձայնել որպես ժողովուրդ։ Մենք համաձայնել ենք ինչ որ բանի շուրջ։ Փորձել ենք համաձայնել, ոչ թե ձևականորեն, ասենք հրճակել ենք անկախություն կամ ցանկացել ենք, որ դա այդպես լինի, բայց այդ ամեն ինչից հետո սառը նստել ենք եւ իրար հետ համաձայնել ենք ինչ որ հիմնարար սկզբունքների շուրջ։ Կարող ենք հարյուրավոր օրենքներ ունենալ, կարող ենք սահմանադրություն ունենալ շատ լավ գրած, բայց մենք համաձայնել ենք դրա շուրջ, այսինքն դրանից դուրս բերել ենք մի շարք կարևոր առաքինություններ, 1, 2, 3, 4, 5, մի 10 բան, մի տասնաբանյա օրենք եւ ասել ենք, որ մենք որպես ժողովուրդ
մեր կյանքը կարգավորելու համար եւ մեր երեխաների ապագան ապահովելու համար համաձայնենք այս խնդիրների շուրջ եւ մենք հավատացեք, որ իսկապես կարիք ունենք համազգային համաձայնության։ Սա է բանալին, բայց դրա հետևում պետք է դրված լինի մի ինչ-որ վեկտոր, մաքրության մի ձգտում, ապաշխարության ցանկություն, մաքրվելու, թոթափվելու այն բոլոր բաներից, որոնք համատեղելի չեն այդ սրբության վեկտորի հետ։ Դրա համար սա շատ կարևորագույն կոչ է Պողոս առաքյալի կոչը եւ ըստ էության բանալին է մարդկային հարաբերությունների ճշտկրտման, ճիշտ մարդկային հասարակություն կառուցելու։ Բայց գոնե եկեղեցում սա պետք է իրագործված լինի, որպեսզի եկեղեցու խորհուրդը լինի ճառագայթող եւ ազդող ընդհանուր մարդկային հասարակության վրա։ Տերեր, այսօր շատ է շահարկվում այն միտքը, միջմարտկային հարաբերություններում հիմնականում նկատի ունեմ, շատ է շահարկվում այն միտքը, թե ընդունիր ինձ այնպիսին, ինչպիսին ես կամ սիրիր ինձ այնպիսին, ինչպիսին ես կամ եւ այդ հիմնավորմամբ ինչ այլանդակություն ասես, մարդ կարծես թե կարող է անել եւ դիմացինը պարտավոր է նրան ընդունել այնպիսին, ինչպիսին նա կա, ինչպիսի մոլությունների ասես, ազնադուր կարող է լինել դրանց հետևանքներով հանդերձ եւ այլ եւ դիմացինը պարտավոր է ընդունել իրեն այնպիսին, ինչպիսին նա կա։ Եվ կարծես թե այդ մտքի հետ զուգահեռ մի միտք է այստեղ ներկայացնում առաքյալը, շարունակելով վերը ասվածից հետո ասում է. «Ուսի ընդունեցեք միմյանց, ինչպես որ Քրիստոս ընդունեց ձեզ իբարս Աստծո»։ Ինչպիսի ընդունելության մասին է խոսքը։ Հստակ ասում է, ինչպես Քրիստոս ընդունեց ձեզ իբարս Աստծո։ Իսկ ինչպես Քրիստոս ընդունեց մեզ։ Քրիստոս նախ չընդունեց մեր մեղքերը, որտեվ ինքը չեկավ որպես մեղավոր մեկը, այլ եկավ որպես անմեղ եւ անցավ մեր մարդկային բոլոր կրքերի միջով եւ դատապարտեց, ասում եմ, մեղքը մարմնի մեջ։ Այսինքն Քրիստոս եկավ մեզ մեղքի ճահճից հանելու, բայց նաեւ եկավ դատապարտելու մեղքը։ Չդատապարտեց մարդուն, բայց դատապարտեց մեղքը, ինչպես օրինակ ասենք Պողոսի կնոջը նա շանս տվեց, ասես այլևս մի գործիր այդ մեղքը եւ մարդկանց ասած նա ով անմեղ է, թող ինքը առաջինը նետի քարը նրա վրա եւ նրանք թողեցին եւ գնացին, որտեվ չկար անմեղ որևէ մեկը։ Սա է բանալին, այսինքն Քրիստոս չի ընդունել մեղքը եւ Քրիստոսի գալուստը խստագույնս դատապարտությունն է մեղքի։ Հանկարծ որ մեկը չմտածի, որ քրիստոնեությունը մեղքի նկատմամբ հանդուրժողականություն է քարոզում։ Այդ ֆորմուլան ընդունիր ես ինչպես որ կամ, պետք է այդպես չմեկնաբանել, որ ընդունիր ինձ իմ մեղքերով հանդերձ, այլ ընդունիր ինձ իմ տկարություններով հանդերձ, հասկացիր իմ տկարությունը, որ ես տկար եմ, բայց նաև պետք է մարդու մեջ վեհագույնը տեսնել եւ նպաստել, որպեսզի մարդը իր ընկած վիճակից ոտքի կանգնի։ Բայց կա այդպիսի ձգտում առհասարակ ընկած վիճակից ոտքի կանգնելու։ Եթե մենք ճիշտ քրիստոնեական մոտեցում ենք ցույց տալիս, ապա դա պետք է արտացոլված լինի, որովհետև Քրիստոս ինչ որ անում էր մարդկանց նկատմամբ, դա նպատակ ուներ, որ այդ մարդիկ ոտքի կանգնեին, այլապես ով պիտի գնար քրիստոնեության հետևից, եթե այդ ուժը չտար Աստված ոտքի կանգնելու, ինչու պիտի այսքան միլիոնավոր, միլիարդավոր մարդիկ գնային այդ քրիստոնեական ուսմունքի հետևից։ Նշանակում է, երբ որ մենք հավատում ենք այդ աստվածային ճշմարտությանը, այդ փրկությանը Քրիստոսի, մենք ստանում ենք շատ յուրահատուկ ուժ, բացահայտում ենք մեր մեջ յուրահատուկ իրողություններ, որ մինչ այդ տեսանելի չէին մեզ։ Դրա համար պետք է հասկանալ մարդու տկարությունը, պետք է օգնել նրան իր տկարության մեջ, բայց ոչ երբեք մեղքը քաջալերելով, այլ խստագույնս դատապարտելով մեղքի իրողությունը եւ խորհուրդ տալ մարդուն, թե ինչպես մարդը ազատագրվի եւ դուրս գա այդ մեղքի բռնությունից։ Այնուհետև շարունակում է առաքյալը. ասեմ նաև, թե Քրիստոսի թլպատվածներին սպասավոր լինելը Աստծո ճշմարտության համար էր, հաստատուն դարձնելու համար հայրերին տրված խոստումը։ Նաև հեթանոսները փառավորում են Աստծուն նրա ողորմության համար, ինչպես գրված է, եւ այստեղ առաքյալը 5 կտակարանից մեջբերումներ է անում Սուրբ Դավիթ մարգարեից, Սուրբ Մովսես մարգարեից եւ Սուրբ Եսայի մարգարեից։ Եվ ապա եզրափակում. թող հույսի Աստվածը լիացնի ձեզ ամենայն ուրախությամբ եւ խաղաղությամբ, որպեսզի հոգու զորությամբ դուք հույսով առատանաք։ Նախ ուրեմն այս տարբերության մասին, թլպատվածներին սպասավոր լինելու համար եւ հեթանոսների
Աստծուն փառավորելու հանգամանքը։ Ինչու է առաքյալը այս մասին խոսում առհասարակ այն բանից հետո, երբ ասում է, թե ընդունեցեք միմյանց, ինչպես որ Քրիստոս ընդունեց ձեզ իբարս Աստուծո։ Նախ բազմաթիվ տեղերում հենց Պողոս առաքյալը խոսում է թե հեթանոսների եւ թե հրեաների փրկության մասին, դրանց փոխլրացման մասին, բայց նաև հստակ շեշտադրումներ կատարելով, թե որն է եղել հին ուխտի եւ օրենքի իմաստը եւ ինչ է նշանակում հավատքի ազատությունը, բայց այստեղ մի այլ եզր է օգտագործում թլպատվածներ, Ոչ հрьяաներ, այլ թլպատվածներ։ Եվ պատահական չի սա։ Եվ այստեղ երբեք պետք չի հասկանալ թլպատվածը որպես միայն մարմնական թլպատվածություն, որտեղ հрьяաները իրենք շատ հաճախ այդ հին ուխտի իմաստը սխալ էին հասկանում եւ դա ընդունում էին որպես ժառանգական մի իրողություն, բայց հետո Հովհաննես Մկրտիչը ասում էր, որ Աստծո խոսքն էր թարգմանում նրանց, որ Աստված այս քարերից էլ կարող է Աբրահամի որդիներ ստեղծել եւ Աբրահամը ոչ թե երկրավոր ժառանգություն դրեց այս երկրի վրա, այլ դրեց հավատքի ժառանգություն, կամ դուք այդ հավատքի ժառանգության մեջ եք կամ ոչ։ Եվ Աստվածաշնչում շեշտվեց, թե սրտի թլպատությունն է կարևոր։ Այո, հիմա դրա մասին պետք է ասեմ։ Ուրեմն կարևորագույն խնդիրը այստեղ սրտի թլպատությունն է։ Դրա համար պատահական չի, որ այս թլպատվածությամբ կապում է նրանց, ովքեր եղել էին մինչև Քրիստոս, եւ նրանց, որ պետք է լինեին Քրիստոսից հետո։ Այս հանգուցակետը սրտի թլպատվածությունն է, որովհետեւ եթե դա չկա, ոչ այն է մի բան, ոչ էլ այն է մի բան։ Ուրեմն այստեղ շատ կարևորը այդ հավատքի թլպատություն ունենալն է, հոգու, այսինքն այդ մաքրությունը պահպանելն է եւ ոչ թե ֆիզիկական դրա արտացոլանքը։ Դա այլևս Քրիստոսով դառնում է անիմաստ։ Եվ Քրիստոս բերում է նոր չափումներ, ասենք որ բերում է հոգեվոր չափումներ, հոգեվոր այդ ազատության խնդիրն է դնում, հոգեվոր թլպատության խնդիրն է դնում, որը դուրս է ֆիզիկական թլպատության սահմաններից, հա։ Հիսուս գալիս է եւ արդեն շաբաթ օրվանից հետո դնում է մի այլ չափանիշ, ասենք Կիրակի հոգեվոր հարության չափանիշ է դնում, 8-րդ օրվա խորհուրդն է դնում, որը չի տեղավորվում մարդկային 7-նյակների մեջ, այդ 7-ը անցավ այդ հին ուխտի կատարելություններ, եկավ Քրիստոս եւ բերեց առաջին օրը հարության, որը կոչվում է միաշաբաթ եւ կամ Կիրակի կամ 8-րդ օր, նոր ժամանակ եւ նոր շունչ։ Դրա համար Քրիստոս ասում է, որ այո, այդպես եղել է, ասում է, որպեսզի հաստատուն լինի հայրերին տրված խորհուրդը եւ վկայակոչություններ է բերում Սուրբ գրքից, ցույց տալու համար, որ այդ խոստումը պիտի նախապատրաստվեր, բայց Քրիստոսի կանչը ունիվերսալ է, այն կոչված է բոլոր նրանց, ովքեր հավատքի ժառանգության մեջ են։ Իսկ հավատքի ժառանգությունը կախված չէ ֆիզիկապես թլպատված կամ ոչ թլպատված լինելուց։ Եվ այդուհանդերձ Պողոս առաքյալին ընդունված է կոչել հեթանոսների առաքյալ, հենց ինքը իրեն այդպես է կոչում։ Դրա համար կոչում։ հենց այսպես էլ ինքը անցում է կատարում, ցույց տալով, որ հեթանոսների առաքյալ կոչված լինելը ինքը բնականon շարունակությունն է այն խոստման, այն հոգևոր ժառանգության, որ Քրիստոս բերեց, որտեղ դա արդեն Քրիստոսով լինելով որոշակի ավանդության ակունքից, արդեն դա մի հզորագույն կանչ էր ամբողջ մարդկության լավագույն ժողովուրդներին հետևելու ուրեմն աստվածային այդ փրկagorցության խոստմանը։ Եվ իր հետագա խոսքի մեջ առաքյալը մեկ մեջբերում եւս անում է 5 կտակարանից, նրանք, որոնց չպատմվեց նրա մասին, պիտի տեսնեն, եւ նրանք, որոնք չէին լսել, պիտի հասկանան։ Այս մեջբերումը դարձյալ Եսայի մարգարեից է եւ առաքյալը սա ասում է խոսելով իր քարոզչության մասին, թե ինչպիսի ընդարձակ աշխարհագրական տարածք էր ընդգրկել իր քարոզության ոլորտը ուրեմն։ Եվ փաստորեն, եթե մենք տարբերություն չենք դնում հրյա կամ հեթանոս թլպատված կամ չթլպատված մարդկանց միջև, ապա ինչպես հասկանալ այս խոսքը, որ այն մարդիկ, ովքեր բացարձակապես գաղափար չունեին Աստծո մասին, այսինքն չէին լսել աստվածային այն պատգամները, որ հրյաներին էին տրվել, նրանք ուրեմն ահա լսեցին եւ ընդունեցին բարձրագույն մի բան՝ քրիստոնեությունը։ Այստեղ պարզապես խոսքը գնում է նրա մասին, որ իսկապես քրիստոնեական այդ ավետարանի քարոզչությունը պետք է տարածվեր ամբողջ աշխարհով մեկ եւ բոլոր ծագերում պիտի ավետարանվեր որոշակի իհարկե ժամանակի ընթացքում, բայց հենց
Առաքելական շրջանում մենք տեսնում ենք, որ հռոմեական ամբողջ կայսրությամբ եւ նրա հարակից պետություններով շատ արագորեն, շատ քիչ տարիների ընթացքում այդ ուսմունքը աննախադեպ կերպով տարածվում է։ Սիրելի ունկնդիրներ, հիշեցնում եմ, որ այսօր քննում ենք Սուրբ Պողոս Առաքյալի Հռոմեացիներին ուղղված թղթի 15-րդ գլուխը։ Իսկ մինչ այս փաստացված ձեր հարցերն ուղղում եմ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանին։ Առաջին հարցը այսպես է ձևակերպել ունկնդիրը. Ինձ պարզապես տանջում է այն հարցը, թե ինչու ողորմած, բայց արդարադատ Աստված հրամայեց հրյաներին կոտորել Երիքովի ծծկեր երեխաներին։ Ինձ թվում է, որ պղծությունը նրանց գեների մեջ էր եւ լավագույն դաստիարակության դեպքում էլ մեծանալով նրանք անպայման պղծագործելու էին։ Հետևաբար, ելնելով ազգային անվտանգության հրամայականից, մեր հոգեվորականները պետք է ըստ Սուրբ Գրքի կարոզեն, որ հայերը ոչ մի առնչություն չունենան թուրքերի հետ, ինչքան էլ տվյալ թուրքը բարեկիրթ կամ բարեպաշտ թվա։ Թուրքի հետ կապ ունենալը պարզապես վտանգավոր է մեր ազգային գոյության համար։ Թող հայերը աղոթեն թուրքերի համար, թեև դա նույնն է, թե աղոթես, որ սատանան դարձի գա։ Խնդրում եմ ձեր կարծիքը։ Նախ ես ուզում եմ ասել, որ մենք երբ անցյալի մասին խորհում ենք, նամանավանդ ասենք այդ 5 տաղակարանյան այդ վաղնջական ժամանակաշրջանների մասին խորհում ենք, հանկարծ թող ձեզ չթվա, թե դրանք նույն մարդիկ են եղել, ինչ որ ժամանակակից մարդը։ Թափես պետք է իմանալ, որ մարդը շատ դաժան արարած է եղել բոլոր առումներով։ Հիմա մենք մարդասիրության կամ հանդուրժողականության կամ տարբեր տեսակի ուսուցումների հետ առնչվելով կամ այդ ոգով դաստիարակվելով մենք մտածում ենք, որ մարդ սպանել ինչքան դաժան բան է, ինչպես են, որ Աստված այդպիսի հրաման է տվել։ Բայց մենք հին ուխտում տեսնում ենք շատ դաժանություններ։ Հին ուխտից հետո էլ շատ դաժանություններ են եղել, դաժանագույն, նույնիսկ քրիստոնեական պատմության ընթացքում այնպիսի բարբարոսություններ են եղել, որ հին ուխտին ոչ մի ձևով չեն զիջում։ Եվ պետք չէ մոռանալ, որ այդ բարբարոսությունները մարդիկ գործեցին հենց 20-րդ դարում ամենամեծ բարբարոսությունները, երբ սպանեցին ավելի շատ մարդ, քան մարդկության ամբողջ նախորդ պատմության ընթացքում։ Միլիոնավոր, միայն սովետական միության մեջ 40 միլիոն մարդ է սպանվել։ Եվ լավագույն մարդիկ, իսկ մտավորականներ, պայծառ մարդիկ, երբ այդքան էլ վաղուց չի եղել, երբ որ ժողովուրդները դրված էին համընդհանուր մատնության իրար մատնելու, իրար վրա գործ դասավորելու այս կեղտոտ արարքի մեջ, փչացնում էին ժողովուրդների։ Եվ մինչև հիմա հələ դեռ ոնց որ ասած չենք մաքրվել դրանից, որտեղ չենք էլ ապաշխարել դրա համար։ Ինչպես մաքրվենք դրանից։ Դրա համար ուզում եմ ասել, որ մարդու մեջ կան սարսափելի դաժանություններ, բայց գալով դեպի այդ 5 տակարանյան, ասենք այդ շրջանը պետք է նաև նկատել, որ երբեմն նույնիսկ մարդու կյանքը ավելի էժան էր, քան կենդանու կյանք։ Օրինակ ասենք մի կենդանին դիտվում էր որպես մի ընտանիք պահող, ասենք օրինակ մի կովը եւ այլ կարող ավելի թանկ արժեք ունենար։ Եվ շատ հաճախ ուղղակի այդ մարդկանց տրորում եւ ոչնչացնում էին։ Բացի դրանից նաև մենք տեսնում ենք մեղքի սարսափելի ապականված վիճակներ, որոնք կարող էին ուղղակի վիրուսային ազդեցություն ունենալ մնացած մարդկանց վրա։ Օրինակ ասենք Սոդոմը եւ Գոմորը։ Շատ հետաքրքիր է, որ Աբրահամի խոսակցությունը Տիրոջ հետ, որ ասում է, եթե այսքան արդար լինի, դու պիտի նորից ոչնչացնես, Տեր ասաց, որ ոչ։ Եվ քանի անգամ այդ թիվը իջացրեց Աբրահամը եւ Տեր ասաց, եթե գտնեմ այնտեղ այդքան արդար չեմ ոչնչացնի։ Ինչ է նշանակում, որ այդ քաղաքում բացի Ղովտից եւ իր ընտանիքից տիրում էր համընդհանուր պղծություն։ Փոքրից մեծ վարակված էին։ Եվ սխալը փոքրից մեծ եւ այդ վիճակում Աստված որոշում է կայացնում, որ Սոդոմը եւ Գոմորը պիտի կործանվեն, որպեսզի այդ պղծությունը գոնե լոկալ իրավիճակում ոչնչանա։ Նույնպես էլ, ասենք, Երիքովի մասին կարելի է ասել, հիմա մեր ունկնդիրը փորձում է զուգահեռներ տանել, ասենք, այդ դեպքերի եւ մեր իրականության միջեւ։ Ես պետք է ասեմ, որ ունկնդիրը ուշադիր պետք է նայի, թե հին ուխտից նոր ուխտ ինչ է փոխվում։ Մենք արդեն նոր ուխտում չունենք այդպիսի ուսուցումներ եւ չունենք այդպիսի մոտեցում մարդկությանը, լրիվ փոխվում է մարդու նկատմամբ վերաբերմունքն է փոխվում, որովհետեւ Աստված մարդանում է եւ մարդու
էությունը, մարդու արժեքը, մարդու դերը ընդհանրապես նույնիսկ աստվածային փրկagorցության մեջ լիովին փոխվում է։ Նույնիսկ մինչև Քրիստոս անձնավոր գոյության խորհուրդը, ասում են եկեղեցու հայրերը, հայտնի չէր մարդուն, մարդը չէր էլ գիտակցում լիարժեք կերպով, որ ինքը անձ է, օրինակ հին հունական լեզվի մեջ չի եղել անձ բառը, ստիպված եղան հիպոստասիս, այսինքն ենթակայություն բառը անձնավորել, որպեսզի կարողանային մարդուն որպես անձ նկարագրել։ Բառ չկար, որով արտահայտեին մի բնություն եւ երեք անձեր այս խորհուրդը եւ միաուսիա tres hypostasis այս արտահայտությունը, որպեսզի կարողանան նրանք կիրառել Աստծո նկատմամբ, հիպոստասիս բառը ստիպված եղան նրանք անձնավորել։ Այսինքն անձնավոր Աստված հայտնվում է մեզ եւ ցույց է տալիս, որ այդ անձնականությունը աստվածային խորհրդի մեջ դրված կարևորագույն իրողություն է եւ փրկաբանական եւ մեզ տալիս է գիտակցելու, որ մենք անձ ենք, այսինքն մարդը ուրիշ իմաստ եւ նպատակ է ստանում ընդհանրապես արարչագործության մեջ Քրիստոսով։ Եվ դրա համար ասենք այդ հին ուխտի արդեն պատմությունները տառացիորեն կիրառելի չեն մեր ժամանակներում։ Եվ մենք տեսնում ենք, թե ինչպիսի ուսուցումներ կա քրիստոնեության մեջ։ Հիմա գալով որևէ մեկին, ասենք մեր թշնամիներին, որոնք ասենք շատ հաճախ կուրացած են իրենց մոլորության մեջ, պետք է շատ զգուշ լինել։ Ունկնդիրը այնուամենայնիվ լավ է, որ ասում է գոնե ասենք պետք է աղոթել նրանց համար, որովհետև մենք իսկապես պետք է աղոթենք նրանց համար, որովհետև նրանց մեջ էլ լինում են մարդիկ, ովքեր արդարության ձայն են բարձրացնում, թեպետ անարդարությունը հիմա համընդհանուր է։ Բայց եթե հանկարծ այդ մարդկանց քանակը շատանա եւ այդ մարդիկ կոչ անեն նրանց ապաշխարելու եւ գիտակցելու իրենց արածը, դա շատ ավելի ազդու կլինի, որովհետև ի վերջո, եթե նրանք չգիտակցեցին դա, ապա մեր պայքարը, մեր պահանջատիրությունը եւ այլն ոչ մի նպատակի չի կարող հասնել, եթե նրանք հայտնվում են ել ավելի ժխտողականության մեջ։ Բայց մենք այսօր տեսնում ենք իրողություններ, որոնք միգուցե 20-30 տարի առաջ աներևակայել էին, որ այդպիսի բաներ լինեն, այսինքն որ ասենք բավականին շատ թվով մարդիկ այդ խնդիրը բարձրացնեն, գրեն դրա մասին գրքեր, որոնք թուրք հեղինակներ եւ կոչ անեն իրենց հայրենակիցներին, որ պետք է այս ճշմարտությունը ընդունել։ Այնպես որ ես կարծում եմ, որ մեր ճիշտ հոգևոր կեցվածքը եւ սթափ հասկանալու համար, որ դիմացը նաեւ գայլի ախորժակով մեկն է, մտածում է, որ քեզ լրիվ չի ոչնչացել եւ հարմար պահ է ման գալիս քեզ լրիվ ոչնչացնելու, դու պիտի զգոն լինես։ Բայց մյուս կողմից նաեւ պետք է զգուշ լինես, որ ատելությամբ ինքդ քեզ չթունավորես, որովհետեւ ատելությամբ չի, որ մենք հաղթելու ենք, այլ քրիստոնեավայել կեցվածքով։ Տերը դուք խոսեցիք մոլությունների վարակի նման տարածվելու մասին եւ կարծեմ թե Սոդոմի ու Գոմորի պարագայում սխալ կլիներ ենթադրել, թե աշխարհի տարբեր քաղաքներից ու գյուղերից նման պիղծ հակոմներ ունեցող մարդիկ հավաքվել էին եւ այդ մի քանի քաղաքներում էին բնակություն հաստատել։ Կարծես թե նրանք թողել էին իրենց հայրական տունը, եկել էին այդտեղ, որպեսզի այդտեղ ապրեն եւ այդ փղծություններով զբաղվեն։ Չէ՞ որ հենց հիմնականում այդ քաղաքներում ապրող մարդիկ էր, որ մեկը մյուսից այդ չար օրինակը վերցնելով վարակվել էր այդ օրինակով եւ տեր դարձել նույնպիսի մոլուցքի եւ դա արդեն համատարած բնույթ էր ստացել, այնպես որ ամբողջ քաղաք ամբողջովին բացի ասենք Խովտից եւ իր ընտանիքից վարակված էր նման ախտով եւ սա կարծեմ թե զգուշացուցիչ հանգամանք է նաեւ մեզ համար, որ այն բարոյական հոգևոր ախտերը, որ օտար ազդեցություններով փորձում են բնավորել մեզանում, դա չդառնա նման վարակի աղբյուր, այլապես ներսից կարող է ամեն բան քանդվել։ Եվ մյուս հարցը, ըստ ձեզ ինչպես կարելի է Հայաստանում խթանել ծնելիության աճը։ Շատ երեխա ունենալով պետք է ուղղակի ունենալ երեխաներ եւ պետությունն էլ պետք է համապատասխան ձևով քաջալերի տարբեր ծրագրերով իր զգալի նյութական աջակցությամբ եւ ոչ թե ասենք այն ծիծաղելի նյութական աջակցությամբ, որ այսօր կա, ասենք 4-րդ կամ դրանից հաջորդ ծնված երեխաների համար, ինչպես օրինակ Ղարաբաղի կառավարությունը օրենք ընդունեց, որ բազմազավակ ընտանիքների աջակցության, եթե չեմ սխալվում, 5-րդ երեխայից սկսած
ոչ միայն զգալի նյութական պարգև է տրվում, այլ նաև ավտոմեքենա, տուն եւ այլն եւ այլն, եւ ես կարծում եմ, որ պետության համար սրանք լուծելի հարցեր են, թող մի ամբողջ թաղամաս դնեն, կառուցեն, կոչ անեն եւ միանգամից կշատանան բազմազավակ ընտանիքներ, որտեղ ընտանիքներ կան, որ ուզում են ունենան, մի քիչ վախ ունեն, որ իհարկե հոգեվոր տեսանկյունից ճիշտ է կարողանան, թե չէ, որտեղ գիտեք, ամեն երեխա իր հետ իր բարիքն է բերում, պիտի հավատաս, որ Աստված տալու է այդ բարիքը, որտեղ եթե դու նյութականով մոտենաս զուտ, երբեք այդ խնդիրները չեն լուծվի, այլ գալիս է երեխան եւ իր հարցերը ինքն է լուծում իր յուրահատուկ օրհնությամբ։ Բայց պետությունը պիտի այս ամեն ինչին տեր կանգնի։ Մի քիչ շատ ենք մենք վախեցած ամեն ինչից։ Չենք հասկանում, որ այդպիսի բան անելով օրհնություն է նաև մեր վրա իջնում որպես ժողովուրդ։ Իսկ մենք այսօր ժողովրդագրական աճի լուրջ խնդիրներ ունենք եւ պետությունը պետք է ինչ-որ գործուն եւ լուրջ ծրագրեր մտածի, ֆոնդ սարքի, նոր ծնվող երեխաների համար հատուկ առանցին ֆոնդ եւ այդ ֆոնդի մեջ ներդնող ցանկացած մարդ իմանա, որ այդ փողը գնալու է նոր ծնված ընտանիքին, թող հատուկ հոգաբարձություն սարքեն, հեղինակավոր սփյուռքահայերից, բանից ազատեն բոլոր տեսակի կոռուպցիոն ռիսկերից, որ հավատացեք այդ մեխանիզմները կան, դժվար չի անել։ Ոչ թե ինչ որ նորից հերթական ինչ որ մի տձև ուտելու մեխանիզմ սարքեն, այլ իսկապես մաքուր մեխանիզմ, օրինակները կան եւ կարելի է շատ դյուրությամբ այդ օրինակները ցույց տալ։ Եվ թող սարքեն եւ աջակցեն այդ ընտանիքներին։ Դրանից ավելի լավ բան գոյություն չունի, եթե դու նպաստես, որ իսկապես երեխաները շատանան մեր երկրում։ Դա է մեր ապագան։ Մյուս հարցը. կարելի է արդյոք աղանդավոր ընտանիքի երեխաներին նյութական օգնություն ցույց տալ։ Ընդհանրապես օգնել պետք է բոլորին, բայց զգուշ լինել, որ այդ օգնությունը աղանդավորական նպատակներով չի գործածվում, այսինքն եթե երեխան, ասենք, իսկապես աղքատության մեջ է կամ դեղի կարիք ունի կամ ինչ որ մի բանի, որը իսկապես այդ պահին, ոնց որ ասած, անհրաժեշտ է այդ երեխայի համար, իհարկե պետք չէ խտրականություն դնել, որովհետեւ երեխան երեխա է հիմա, ասենք, նա մեղավոր չէ, որ աղանդավոր ընտանիքում է։ Մեղավոր չէ, էլի, բայց հանկարծ չլինի, որ ասենք այդ նյութական օգնությունը գործածվի այլ նպատակներով, ինչպես օրինակ փողոցում մեկը ողորմություն է խնդրում, հայերը ասում են, որ զգուշ պետք է լինես, որ ինքը այդ ողորմությունը այլ նպատակով չգործածի, իհարկե շատ հաճախ չես իմանում, բայց հարբեցողին պետք չի փող տալ, որ ինքը խմի։ Բայց եթե զուտ նրան կերակրելու համար է, հա, պետք է դա անել, որովհետև նա դրա կարիքը ունի։ Շնորհակալություն Տեր հայր, թույլ տվեք սրանով եզրափակել մեկնություն հավելվածի մեր զրույցը, շնորհակալություն նաև ունկնդիրների բազմաբնույթ հարցերին պատասխանելու համար։ Սիրելի ունկնդիրներ, իմ զրուցակիցն էր արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը։ Մեր այս զրույցի ձայնագրությունը կարող եք լսել Վեմ ռադիոկայանի ինտերնետային կայքում vem.am հասցեում։ Տեր Մեսրոպի հետ մեր հաջորդ զրույցը նախատեսել ենք 15-րդ գլխի վերջին հատվածի եւ 16-րդ գլխի մասին, այս առաքելական թղթի վերջին գլխի մասին։ Օրհնյա Տեր հայր։ Աստված օրհնի։ Հոգևոր զրույցներ հաղորդաշարի հերթական հաղորդումը վարեց Արաս Սարգսակ Նալչաջյանը։